kral canı hakkında kitabı. Ben Robert Yancı. Sparnalı Çin. Ոչ վերջնակի Ձեր ժանապատվության Ձեր քրիստոնեական վերջի խոստովանանքի հնարավորությունն է եւ խնդրում եմ ժողովուրդ Սեր Սարգսյանի Գարեգին Ներսիսյանի Հովանիսյանի այդ վերջի խոստովանանքը մի զրկեք մեզից մի զրկեք այդ հնարավորությունը որ խոստովանեն նա Իրենց գերած քնա խմած անուշ լինի։ Ամերիկայի Օբամայի Բարոսոյի Վլադիմիրովիչի այդ բոլոր մարդիկ ովքեր մեր գլխի վրա դեղ ունեն իրենց սխալը անուշ խմած լինեն։ Որտեվ այդ իրենց սխալը իրենց բողազը գողորդը պիտի մնա հայ ժողովուրդ ախտը Եվ հիմա ես պատրաստ եմ վաղը Ոչ թե մերնելու, այլ ապրելու և գնալու վաղ արավոտ Մոսկվա Պարոն Պուտինին հանդիպելու և բերելու հայ ժողովրդի հաղթանակը դեպի Քրեմլը, դեպի Ռուսաստանը Պատրաստ եմ Դանիել Ամերիկայի, Եվրոպայի, Չինաստանի հետ, բայց ավելի կարևոր կան ցանկացած գայսրություն ինքնավստահ ակա ցանկացած իշխանավոր փողի մեջ գործված որևէ հոգևորական ներողություն ճիշտ է նայեք նայեք Սերժ Սարգսյան նայեք այս ժողովրդի աչքերին Նայեք ձեր աչքերին Մեկը բիզնեսմենը, գործարար, հպարտություն, մյուսը ունե զրկված Հյուսիսային Բողոդայի պատճառով իր հողը, իր կյանքը, իր ընտանիքը գործրած Մյուսը որդեգորույս հալալ զինվորի մայրը Լրի Մյուսը այդ երդասարդությունն է, որ իր համար ուզում է մի փոքր գտոր ազատություն իր հայրենիքում։ Են մյուսը գյուղացի, գյումրեցի, պանաձորցի, խապանցի, երևանցի, բոլոր դեղերից, ով ասում է մի ռոպե դրեք, մի ռոպե դրեք։
Sus. Sus. Այս ամեն ինչը սիրելի հայրենակիցներ, դուք լավ գիտեք, այս ամեն ինչը իմ մասին չի, Արմենու համար չի, կամ Գարինի, կամ Դարոնի, Վանի, Շուշու, Արմենի, բոլորիս համար է։ Ուզում եք գետոտ գյադաներ ինձ խպել այսօր, կխպեք ազիզատագապերթում, եթե ձեզ համար լավ կյանք կբացվի, իմ որդու ձերքով, Գարինի ձերքով, ոչ թե դուշմանչիք, ոչ թե հրամանադարներ, հպարտ կամ վախկոտ, մեծ-մեծ խոսացող հայ մարդիկ, հայաստանցիներ, գործ անենք, գործ!